աննախադեպ առաջարկ։ Գյումրիում Շիրակացի 58 կոտորակ 16 հասցեում այսուհետ կգործի IDEA կազմակերպությունը։ Հարսանիքների, կնունքների, ծննդյան տոնակատարությունների յուրատիպ ու անկրկների առաջարկներ, որոնք իրենց բնույթով կլինեն եզակի։ IDEA Studio նորապած կազմակերպություն է, որը զբաղվում է ֆլեշ մոբերի, հարսանյաց հանդիսությունների, նշանադրությունների, սուրբ մկրտության, տարատեսակ տոների, միջոցառումների կազմակերպմամբ։ Սակայն զուտ կազմակերպչական գործունեություն չի ծավալելու, ներդնելու է մտքեր գաղափարներ, տվյալ միջոցառումը ինքնատիպ ու հետաքրքիր դարձնելու նպատակով։ Ցանկանում եք խելահեղ սիրո խոստովանություն անել, դիմեք IDEA-ին։ Սիրերգեր, անզուգական ու չկրկնվող ֆլեշ մոբեր, ամենահետաքրքիր ու տարբերվող առաջարկները միայն այստեղ կարող եք գտնել։ Տարածաշրջանում, եթե չեմ սխալվում, առաջիններից մեկն է, չկա նմանատիպ բան։ Ընդունենք պատվիրատուն ցանկություն ունի իր միջոցառումը կազմակերպելու ու որոշակի խոչընդոտների առջև է կանգնած կամ կազմակերպչական աշխատանքների հետ պրոբլեմ ունի, այդ դեպքում կդիմի ստուդիային, ստուդիան այդ բոլոր աշխատանքները միանգամից կկոորդինացնի։ Ընկերությունը յուրօրինակ միջոց կլինի բոլոր տեսակի առողությունների, դա լինի հարսանիք, կնունք, ծնունդ, կորպորատիվ միջոցառումներ, տրամադրելու լայն հնարավորություններով հագեցած փաթեթ, որի մեջ ներառած կլինեն թե հանդիսավարը, թե դիջեյը, թե նկարանող խմբերը։ Ունենք նաև արդեն մշակված սցենարներ կազմակերպելու բեմադրություններ, հա, այդ բեմադրություններին մասնակցելու են փորձառու դերասաններ, թատրոնից հայտնի դեմքեր, այսինքն համագործակիցների ցանկում լինելու են նաև նրանք։ Հետաքրքիր բեմադրությամբ զվարճալի, գլխավորապես զվարճալի, ինչ որ հետաքրքիր տար ներմուծելու համար։ Եվ հուսով եմ, որ բոլոր պատվիրատուների եւ բոլոր մարդկանց, որ այստեղ իրենց են գտել այս ծրագրում, իրենց կարտարացնեն եւ ինչ որ արդյունքի կհասնենք բոլորս միասին։ IDEA կազմակերպությունը համագործակցում է ամենաճանաչված, հայտնի ու սիրված թամադաների, դիջեյների, տեսանկարահանողների, երգիչների, մենակատարների ու պարային խմբերի հետ։ Տարբեր կառույցների հետ փոխգործակցությունը ձեր նախատեսած միջոցառումը կդարձնի անմոռանալի։ Արտասահմանյան երկրներում ընդունված է սերենադներ, երգեր եւ այլն, այստեղ հատկապես Հայաստանի Հանրապետությունում ու Գյումրի քաղաքում մի քիչ մեր երիտասարդությունը հեռու է, հա, այդպիսի բաներից, սերենադներ կազմակերպել հատուկ թե մեներգիչների, թե ասենք ունենք նաև գիտարահար, ջութագահար, անհատ կատարողների օգնությամբ կազմակերպել տվյալ սերենադը։ Այնքան ուրախացավ, որ այս կազմակերպությունը արդեն գործելու է մեր Գյումրիում, ինչու ամենաառաջինը կօգներ պատվիրատուին, մեր գյումրեցի այն մարդկանց, ովքեր պատրաստվում էին ուրախություն տոնել իրենց ընտանիքում։ Ես վստահ եմ, որ իրենց կազմակերպած միջոցառումից գոհ կմնանք բոլորս։ Ուրեմն կանաչ ճանապար այս կազմակերպությանը, սիրով ասում ենք բոլորս, թող առողջ ապրեն աշխատակիցները, համագործակցեն մեր գյումրեցիների հետ եւ մեր Գյումրին են ունենա այսպեսի լավ օջախ։ Իրոք, այսօր միջոցառումները անցնում էին, ճիշտ է, բայց ինձ թվում էր, որ պետք էր մի հատ կազմակերպիչ, որ ավելի համով հոտով անցկացներ այդ միջոցառումները։ Ես սիրով կհամագործակցեմ ձեր հետ եւ ինձ թվում է ավելի լավ կանցնեն մեր Գյումրվա հարսանիքները, կնունքները, ծնունդները։ Մանրամասն արդեն իմանալով IDEA Studio-ի ծրագրերին, անկեղծ ասած, շատ հավանեցի։ Գյումրի քաղաքում հնարավոր է էլի նման տիպի յուրահատուկ միջոցառումներ կազմակերպել։ Որտեղ ապրող մարդիկ հիմի նախանցենքը հաստատ մեզի։ Ծնունդս փախտը ինչ է բերավ։ Տղա դառան մեկից քաղքի։ Աշուխ ջիվան, հələ նայ։ Չի դեմո բուրդից եկի։ Այդ ասրայի հետ գուցե ո՞վ քցե։ Ծոպը չսես քելքին արշե։ Գյումրեցիների համար անփոխարինելի ու շահավետ այս նախաձեռնությունը կազատի յուրաքանչյուրին տարաբնույթ հոգսերից, ինչը եւ ինչպես կազմակերպել կամ այդ ամենն ինչ ժամկետներում ավարտել։ Գաղափարական հետաքրքիր լուծումներն ու պատասխանատվությունը IDEA-ն վերցնում է իր վրա։ Գունեղ ու վայելուչ դարձրեք ձեր կյանքը, անհոգ վայելեք IDEA-ի առաջարկները։